Աբխազիա հայերի վիճակն էլ, պարոն Վարուխանյան, լավորիչ են, այսպես ասած, հա, վերջին հայտարարությունը Նիկոլ Փաշինյանի, որ ընդամենը հարց էին ուղղել, թե ինչպես է վերաբերում Աբխազիա հարավային Օսեթիան օկուպացված է, թե ոչ, նա այնքան բացվեց, որ ասաց, որ ինքը միշտ է ճանաչել է Վրաստանի տարածքային ամբողջականությունը եւ այլն, եւ հենց այսօր իրավունք թերթի հետ զրույցում Աբխազիայի էքս վարչապետն ասել էր, որ իրենց համար անսպասելի եւ զարմանալի էր նման հայտարարությունը եւ վրդոված են անգամ Աբխազիայում բնակվող հայերը։ Ինչ կասեք այս մասին, ինչու հենց հիմա հենց այս փուլում փորձեց Նիկոլ Փաշինյանը վատ դրության մեջ գցել նաև Աբխազիայի հայերին։ Նիկոլի համար հայ հասկացողությունը ոչի բան է։ Նիկոլի համար Աբխազահայ, Արցախահայ, Հայաստանի հայ, իրա համար դա ոչ մի նշանակություն չունեցող արտահայտություններ են, հասկանում եք։ Նիկոլի համար կա արևմուտքի շահեր, որոնք թերադրում են նրան եւ նա պետք է դա կատարի որպես նրանց հլու հնազանդ ծառը։ Դրա համար Նիկոլը վնաս է հասցնում Հայաստանի Հանրապետության հայերին, Աբխազա հայերին, Արցախա հայերին, ընդհանրապես որտեղ հայերը ինչ որ ձևով խանգարում են արևմտյան ինչ որ մի ծրագրի, այդտեղ Նիկոլը ընդհանրապես չի մտածում, որ կարող է հայերին վնասել։ Աբխազիան զգալի չափով կարելի ասել ունի հայկական մեծ ներկայություն։ Բնակչության 1/3-ը որոշ հաշվարկներով մի քիչ ավելի, մի քիչ պակաս, դա հայեր են։ Կան բազմաթիվ մի քանի տասնյակ հայկական դպրոցներ, որոնք ֆինանսավորվում են պետության կողմից, Աբխազիայի պետության կողմից։ Հայերը այդտեղ զբաղված են բիզնեսով, առևտրով, շինարարությամբ, հայ պատգամավորներ կան Աբխազիայի խորհրդարանում, հայ պատգամավոր, հայ նախարարներ կան Աբխազիայի կառավարությունում։ Եվ Հայաստանը միշտ եղել է այս հարցում շատ զգուշ, որ թողել է, որպեսզի մենք միշտ արտահայտվել ենք այսպես, որ վրաց և աբխազ ժողովուրդները պետք է գտնեն այն բանաձևը, որպեսզի լինի խաղաղություն, համագործակցություն, ավելին մենք միշտ գտնում ենք, որ հարկտարարել ենք, որ միշտ պետք է գտնենք այնպիսի լուծումներ, որպեսզի երկու ժողովուրդները վերականգնեն խաղաղ ապրելակերպը եւ այլ։ Հայաստանը ոչ ասում էր ճանաչում եմ Աբխազիայի անկախությունը, ոչ էլ ասում էր, որ ուրեմն ճանաչում եմ Աբխազիան որպես Վրաստանի մաս։ Եվ ուրեմն այսպիսի զգուշ վերաբերմունքը հարցին ընկալվում էր երկու կողմերից, որովհետեւ այդտեղ կան հայեր, Վրաստանում էլ մենք ունենք հայություն եւ Աբխազիայում ունենք հայություն, և ավելին մենք միշտ կողմնակից ենք, որպեսզի իրենց միջև այդ հարցերը լուծվեն և բացվի վրացա-աբխազական երկաթգիծը, ինչը կլներ փրկություն Հայաստանի համար, որպեսզի մեր բեռները դուրս գան ուրեմն դեպի Ռուսաստան։ Ինչպիսի զգուշություն է դրսևորել Վրաստանը ըստ էության մեր նկատմամբ, հա, Արցախի հետ կապված եւ այլն հարցերի։ Նո, Վրաստանը մի քիչ ավելի իհարկե այդքան նրբանկատ չէր, Վրաստանի որոշ գործիչներ խոսում էին Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին եւ այլն։ Ստա ուրիշ թեմա է։ Ինչ վերաբերում է Աբխազիային, ապա ես շատ ընկերներ ունեմ Աբխազիայում, բոլորը պարզապես ապշած են։ Դա ասում են, ինչին էր պետք, էլ ասիկա մենք այսքան տարի 2008 թվականից, երբ որ Աբխազիան ուրեմն ճանաչվեց Ռուսաստանի կողմից եւ այլ, մենք այդ հարցը շրջանցում ենք։ Ավելին, Աբխազիան միշտ Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման կողմնակիցներ։ Աբխազիան այլ բան էր, Աբխազիան միշտ աջակցում էր Լեռնային Ղարաբաղի անկախության թեզին։ Եվ հանկարծ ուրեմն այս Նիկոլը որոշեց ուրեմն հստակեցնել ինչ-որ դիրքեր եւ ինչի՞, որովհետեւ Աբխազիան Ռուսաստանի դաշնակիցն է մեկ, եւ ասեմ շատ կարեւոր բան, որը դեռ չեմ ասել։ Այսօր Ռուսաստանը Աբխազիայում կառուցում է շատ հզոր ռազմաբազա, շատ հզոր։ Այդ ռազմաբազան այնքան հզոր է լինելու, որ Ռուսաստանի համար օրինակ հայկական Հայաստանում գործող 102-րդ բազան այլևս որևէ նշանակություն չունենա Ռուսաստանի տեսակետից, որովհետև աբխազական բազան իր հզորությամբ ծածկում է մեծ հսկայական տարածք, մինչև սիրիական ռուսական բազաները։
Այսինքն երկու բազա, մեկը Աբխազիա, մեկը Սիրիա, հա, այդ ամբողջ տարածքը նրանք կարողանում են եւ հակաօդային պաշտպանություն եւ այլ տեսակետներից ուրեմն ապահոված ունենալ։ Դրա համար արևմուտքը շատ խիստ անհանգստացած է Աբխազիայով։ Դրա համար Թուրքիան շատ խիստ անհանգստացած է, որ Ռուսաստանը Աբխազիայում կառուցում է այդ բազան։ Եվ դրա համար Նիկոլին հանձնարարվեց սրի հարաբերությունները Աբխազիայի հետ։ Աբխազիայում փորձի խնդիր սարքել աբխազների հայերի միջև։ Երկու հիմնական համայնքներ այդտեղ, աբխազներն եւ հայերը, որոնք միշտ իրար հետ հանդես են եկել միասնական բոլոր հարցերում։ Հիմա եւ հայերը շատ հարգված են Աբխազիայում, ես ասեցի, դպրոցներ, մշակութային օջախներ, պետական աջակցություն եւ այլ եւ այլ։ Սրի դրա համար Նիկոլը սրում է։ Սրում է, որպեսզի Աբխազիայում ուրիշ ձև չկա պայթացնելու։ Դա ձեռնտու է Արևմուտքին, դա ձեռնտու է Թուրքիային։ Սա այդ աբխազական Նիկոլի աբխազական հանկարծ, հա, հանկարծ ով է իրան, պարզ է, չէ՞, հարցը սարքած էր։ Հարցնել էր սարքած։ Մնացած բոլոր հարցերը։ Ինչպես մնացած բոլոր հարցերը։ Պարզ է, որ Նիկոլ, եթե չուզենար այդ հարցին պատասխան տալ, այդ հարցը չէր հնչի։ Այսինքն Նիկոլին պետք էր այդ հարցը հնչեցնել։ Այսինքն Նիկոլը ուներ հանձնարարություն այդ հարցը հնչեցնելու։ Այսինքն Նիկոլին անհրաժեշտ էր անպայման այդ հարցը հնչեցնել, գուցե նա ուղղակի չի էլ հասկանում, թե այդ հարցը ինչի համար է հնչեցրել։ Բայց իրեն հանձնարարողները խոմ շատ լավ են հասկանում։ Եվ արդեն մենք ունենք շատ խիստ անհանգստություն նախ Աբխազիա հայ համայնքի կողմից, դուք գիտեք այդ ասացիք նաև հայտարարություններ եւ այլ եւ այլ, եւ բազմաթիվ հայեր Հայաստանի անձնագրով, ովքեր այսօր փորձում են մտնել Աբխազիա, իրենց արգելվեց մուտքը, ասացին, եթե գնացեք, կգնաք, ուրեմն կդիմեք մեր դեսպանատանը, կստանաք Աբխազիա մուտք գործելու վիզա, պաշտոնական, եւ կգաք նոր մենք ձեզ կթողենք։ Այ այս ինչի համար արեց Նիկոլը եւ ինչ հետեւանքներ դեռ կունենա, չգիտեմ, իհարկե մեր աբխազական բարեկամները հասկանում են եւ իրենք էլ այսօր հայտարարում են, որ ձեր Նիկոլը, մենք գիտենք, որ սովորական դավաճան է, եւ եթե ինքը դավաճանում է հայ ժողովրդին, նա կարող է դավաճանել հայ աբխազական բարեկամության եւ ամեն ինչին, դրա համար մենք այդքան լուրջ չենք ընդունում, բայց բոլոր դեպքերում սա ձեր պետության ղեկավարն է, ինքներդ լուծեք այդ հարցը։ Եթե ձեր պետությունը ի վերջո դառնում է այդպիսի պետություն, դե ուրեմն դա արդեն ձեր պրոբլեմն է, դուք ինքներդ էլ մտածեք, տակից ոնց եք դուրս գալու։